շինարարությունը ճամփի թելը չենք։ Որ կողմով ա մտնել։ Քանի։ Հա, հենց կտրած է։ Էս ա սիրուն սարքենք ասֆալտ անենք։ Բարև եղբայր։ Բարև եկաք բոլորդ։ Բարի գալուստ։ Ինչ կա չկա, ոնց է, էս ինչ շինարարություն ա, ժողովուրդ։ Այս մանկապարտեզի շինարարությունն է։ Կառավարություն եւ համայնք։ Ահա, մանկապարտեզ սարքում են, ճամփ են սարքում։ Ջուր ունե՞ք, թե չունեք։ Ահա, всё, խնդրում։ Ջուրը, ջուրը։ Երկաթգիծը որ գնաց, մենք այդ ջուրը չենք։ Հա, երկաթգիծը գնի։ Որտեղ մագիստրալը գնում է երկաթգծի։ Խողովակը ջուրը Ուրեմն երկաթգիծը հենց եկավ, այդ ջուրը կտրելու ա, ու տենց մնալու ենք այն։ Դենք երկաթգծին, բայց ոնց հարցը մինչև չլուծվի։ Խի պետք է դեմ ըլնենք երկաթգծին, երկաթգիծը ըլնելը հլը դու ասա ըլնի։ Դու ասա ըլնի։ Եղբայր, մենք մինչև մեր հարցերը չլուծենք, հələ մի հատ մագիստրալը չլինի։ Հələ մի հատ շուրջդ նայ, այ հələ մի հատ, այսինքն մենք սովորել ենք, որ մենք սենց պետք է ապրենք, հա։ Ես եմ ասում, ռուս եմ ստեղ ես։ Ամենավատ պայմաններում մենք գոյատևել ենք։ Մենք պետք չի մեզ գոյատևել, մեզ պետք է ապրել։ Տարբերությունը շատ տնտեսական է։ Նկատի ունեմ երկաթգիծը մեզ վնաս չի բերելու, է, մեզ միլիարդների օգուտ ա բերելու, մեզ անվտանգություն ա բերելու, այս տարածքային ամբողջականություն, ինքնիշխանություն, իրավազորություն եւ փոխադարձություն բեռնատարի առումով մեզ ահագին օգուտ կտա։ Որովհետեւ բեռները կբերենք, ասենք, մեր նույն Իրանից ստեղ բաներ կսարքենք ու տեսեք, որ մեր մոտ ասում են գները այդքան բարձր են, գիտեք, դա կապված է, շատ հիմնական կապված է տրանսպորտային պրոբլեմի հետ։ Անդադ տրանսպորտային բարդ բաներով ենք գալիս։ Բայց դե հիմա ստեղ ինչքան հող կա ընդհանրապես։ Գյուղի ընդհանուր ոռոգ բանը մշակովի հողատարածքները 87 հեկտար է։ Իսկ գումարած կոոպերատիվի հետ 150 հեկտար է։ Պետությունը տվավ։ Կա Նռնաձոր կոոպերատիվ։ Հələ մի բան ասեմ, հələ տեսեք, կարող է ես չեմ լավ չեմ հասկանում, էլի։ Ասենք ենթադրենք հիմա արևային էներգիան կա։ Ասենք ենթադրենք այս սարերի վրա բաներ սարքենք, ջրամբարներ սարքենք, պուճուր։ Մեծ չէ, ինչքան կտեղավորվի։ Արևային էներգիայով ստեղ բաները դնենք ձեր մոտ, պանելները։ Նասոսներով ջուրը բարձրանա վերև, այս դոշերում կտրենք կամաց-կամաց, բաներ, տերրասային այգիներ սարքենք։ Դա շատ խելագար միտք է, թե կարա լինի։ Այսինքն բերք տեղեր ունենք այս պահին կոնկրետ հարավային լանջերին, էլի։ Չէ, կոնկրետ տեղ ունենք մեր ձորում, որ ջրամբարի համար մի 20 մետր լայնություն է, ինքը բնական ժայռի մեջ է։ Տակով չի գնում, լրիվ ժայռ է։ Ամբողջ ջուրը ինչքան տարածքում ցամաքում է, գալիս է տեղով հանում։ Այդպես տեղեր ունենք, որ կարելի է, երբ որ արդեն այդ վերևից Ծաղկաձորի ջուրն էլ գա, այդ ջրամբարը որ կառուցեք։ Մի քիչ երկար որ մտածում եմ, ասենք 100 տարվա վրա, էլի, բաց այն որ մեր եղած հողերը պետք է 100% մշակենք, ստեղի կլիման ափսոս է, էլի։ Այսինքն անասնապահության խնդիրներ կոնկրետ մենք ունենք։ Եղբայր, ես մի բան ասեմ անկեղծ։ Ասենք իմ կարծիքով այս տարածքում անասնապահությունը էֆեկտիվ չի, որովհետև ստեղ միլիոնների բերք կարելի է ստանալ։ Նուռի, չէ, էլի ինչ ասում եմ, դու ասում ես գոյատևել։ Դե լավ, պարոն վարչապետ, դե տենց կարելի է։ Եթե դուք ուզում եք միլիոնների բերք ունենաք, ստեղ առաջի հերթին կարևորը ջուրն է։ Հիմի ասեմ դուք իմանաք, մեր ջուրը գալիս է Մեղրու գետից։ Եթե երկաթգիծը կառուցվում է, առաջի հերթին այդ ջրի հարցը պետք է ոռոգման լուծվի։ Ամենաառաջի հերթին նոր երկաթգիծը կառուցվի։ Նենց երկաթգծի տեղով է գալի խողովակ։ Ճանապարհը որ խողովակը կտեղափոխենք կամ տակով գնում, ասենք ճամփի տակով խողովակ չի գնում։ Չէ, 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 տակով չի գնում։ Հենց երկաթգծի մեջով է գնում։ Քանդած է գցած գծի մեջ է։ Այս որ ճանապարհը Այ ժողովուրդ ջան, եթե այդ երկաթգիծը սարքենք, դա միլիարդների ծախսի մասին է, հիմա այդ տրուբեն չենք կարող լուծել։ Պարոն վարչապետ, այդ տրուբեն կարող է, այդ տրուբեն կարող է ձեր մարա փոքր բան ապրանք տեղափոխել կամ, բայց մեր մար դա մեր հիմնական միջոցն է։ Եղբայր, ես ուրիշ բան 30 տարի թույլ կտաք ասեմ։ 30 տարի մենք ստեղ կյանք ենք խորտակել, որ հիմնենք այգիներ ու օր օրի այգիները ավելանում է, մարդիկ տնկիներ են դնում։ Լավ, բա այդ ենք։ Ահա, դրա համար ոռոգման ջուրն է մեզ պետք։ Իսկ եթե Եղբայր, ուրիշ բան եմ ասում։ Սկզբից պետքա ոռոգման ցանցը տեղափոխվի, նորեն մնացածն Եղբայր, ուրիշ բան եմ ասում։ Ասում եմ, որ երկաթուղին սարքվի, այդ 250-300 միլիոն դոլարի ծախս է։ Այդ 250-300 միլիոն դոլարի ծախսի մեջ 10 միլիոն դոլար էլ ավել դնենք, 20 միլիոն դոլար, որ ձեր ջրի հարցը Դե դրա համար մենք Ընդհակառակը դուք պետք է ասեք, որ այսքան փող մտնի ստեղ, այդքան փողի մեջ մի 5, 10, 15, 20 միլիոն դոլարը Դե դրա համար ձեզ նախօրոք ենք ասում, որ դուք իմանաք, որ դուք անտեղյակ չլինելով բերեն քանդեն, հետո մենք մատներներս բերաններս մնանք, 30 տարվա քրտինքն է հեչ ան։ Այդ ընդունեց չի կարա տենց բան։ Երկրորդը։ Ես որ պարզ լինի, ես երաշխավորում եմ, չի կարա տենց բան։ Ահա, վсё։ Բացառված է։ Բացառված է, մոռացեք։ Դա եթե դու ժողովրդի մեջ ասում ես, ուրեմն քո խոսքի տերն ես։ Միանշանակ։ Դե բա մեր խնդիրն էն ա, որ ընդհակառակը, բա ես նոր ինչ էի ասում, չլսեցիք, ասում էի ընդհակառակը բերենք նասոսներով են վերևներ պուճուր տեղը ջուր ամբարենք, որ այս լանջերը սաղ կանաչի, դու ասում ես այս Երկրորդ հերթին։ Այնտեղ մենք ունենք ոռոգման ցանցի հետ կապված, հիմա եթե այգիները մեծանում է, հերիք էլ ա, նասոսները հերիք էլ ա։ Բայց երկու հատ էլ նասոս պետք է դրվի, որ դա մեր ուժերից վեր է։ Այսինքն, որ ամբողջովին սկսվի ոռոգվելը հերթականությունում։ Դա անցած մի 3 տարի առաջ Կարմիր խաչը բերեց երկու հատ նասոս իր մատորով, դրեցինք, գոհ ենք, շնորհակալ ենք։ Բայց այնտեղ ունենք մենք տեղ, որ 4 հատ պետք է աշխատի, այսինքն գիշեր ցերեկ։ Ես համաձայն եմ։ Եթե հնարավոր է այդ հարցին լուծում տված, որովհետև դա ջոյի մակարդակով չի, դա արդեն քո ասած 10-20 միլիոնի, չգիտեմ ինչի հարց է։ Ուրիշ բան եմ ասում։ Ես հիմա մտածում եմ, որ տեսեք, մեր մեծագույն ջրի հետ կապված ոռոգման, մեր ջրի հետ կապված մեծագույն խնդիրը էլեկտրական հոսանքի փողն է։ Այսինքն էլեկտրական այդ արդյունաբերական էլեկտրական հոսանքը արվում է, ջուրը մղում, ջուրը մղում, ջուրը մղում ենք, բայց պարտքա որ կուտակվում։ Հիմա իմ մտածածը ինչ է, ասում եմ, տեխնոլոգիա կա, բերենք արևային պանելները շարենք, այդ արևային պանելների տերը դարձնենք համայնքին, համայնքին ասենք, բերենք մենք տնենք, մենք դնենք, նասոսներ դնենք, պանելներ դնենք, բայց տանք համայնքին ձեզ, որ հետագա սպասարկումը դուք ամբողջությամբ իրականացնեք։ Բացի այդ էլեկտրականությունը, հիմա որ ջուրը գալիս է Մեղրու գետից, էլեկտրականություն պետք չի, այնտեղ մենակ սպասարկումն է։ Հիմա որ մենք այդ ջուրը Մեղրու գետի չունենանք, այ հենց հիմա ջուր չկա Մեղրու գետում։ Եթե ջրամբարը սարքված ըլներ, կլներ։ Ջուրը Հիմա այ դրա հետ կապված բան չասեմ, մի հատ մեր գործընկերներին հարցնեմ, որն է դրա լուծումը։ Եթե հնարավոր է։ Վարչապետ, Արտակ ջան, կներես, պարոն վարչապետ, մենք ավելի լավ տարբերակ առաջարկենք արևայինի։ Կոոպերատիվը, որ հիմնել ենք ու հիմա արդեն Ինչ կոոպերատիվ։ Նռնաձոր գյուղատնտեսական կոոպերատիվ։ Ոայ, բա ես ձեզ եմ ման գալիս, այդ տնաշեններ, բա այսքան Արդարադատության նախարարության պատկանող հողերը, որ լավ, լավ, այդ հա, ես եմ ասել, ես եմ պայմանը դրել, ասել եմ կոոպերատիվ կստեղծեք, պայմանը կդնենք։ Ձեր գործը հեշտացավ ահագին։ Ալիկը կոոպերատիվի նախագահն է, ներկայացրու արևային պանելների այս պահին արվող աշխատանքը։ Հա, բա մի հատ էդ էլ չեք ասում, այդքան քանի հեկտար հող է, կառավարության որոշմամբ, բա ասում եմ ինչքան հող, մի հատ կես բերան չեք էլ ասում, այդ քրեակատարողականների հողերն ա եղել, տվել ենք ձեզ։ Նախ շնորհակալություն ձեզ էլ, պարոն մարզպետին էլ այդ հողերը կոոպերատիվին տալու հետ կապված։ Դե մենք զոռով եմ դուրս քաշում այդ բաները։ Մի հատ չեն ասի, այս հենց բան է կարեն, հենց բան է կարեն, հենց բան է կարեն։ Մանկապարտեզ ենք սարքում, պարոն Պապիկյան, ճամփա ենք սարքում, հողը տվել ենք, էս ա մնացած կներես։ Դրա հետ կապված շնորհակալություն, որ տվել եք, բայց մի քանի բացեր կա։ Նախ ժամկետի առումով տվել ենք վարձակալության 10 տարի ժամկետով, մենք էկոնոմիկայի նախարարության ծրագրերից չենք կարողանում օգտվենք այգին արագ հիմնելու համար։ Մեր միջոցներն էլ սահմանափակ է, որովհետև գյուղի 33 բնակիչ ընդգրկված են կոոպերատիվում, ունեն սահմանափակ հնարավորություններ։ Մենք չենք կարողանում մեր ուզած տեմպերով զարգացնենք։ Դա իր հերթին։ Այնտեղ ջրային բանը, Սյունիկ ջան, առայժմ պայմանագիր խուսափում է մեզ հետ կապելուց։ Մի քանի օր առաջ էլ եմ խոսացել։ Ինչի՞, էլ է ժամկետ։ Չէ, բանը նասոսներ, եթե խնդիրներ ունեն, անցած տարի չկա բան, ըմբռնումով մոտեցան դրան, գիտեք, որտեղ հələ մի տարվա կեսից է։ հազար ներողություն, էլի, սենց ցակուցրիվ չի, ես ինչ եմ խնդրում։ Եկեք մի հատ կարճ, բայց կոնկրետ։ Մի հատ բաները գրեք, անելիքների ցանկը, հիմա ես խնդիրը դնում եմ հետեւյալ կերպ, որ այդ 100 քանի հեկտարը 47 հա, ու պլյուս այդ 147 հեկտարը 100%-ով դառնա ժամանակակից այգի։ Կոոպերատիվն է, որ ստեղծել եք, 1000 հատ ծրագիր ունի։ Հիմա ես ինչ եմ խնդրում, մի հատ կարճ մաքսիմում 2 էջանոց խնդիր, ձեր պատկերացրած կամ առաջարկած լուծում, մի նախադասությամբ։ Խնդիր, եթե լուծում չունեք, ասեք լուծումը դուք մտածեք։ Խնդիր, լուծում, խնդիր, լուծում ու ուղարկեք իմ անձամբ իմ էլեկտրոնային փոստին ուղարկեք, որ չգնա տենց պտտվի, որովհետև այս ծրագիրը ինձ համար շատ կարևոր է, որ այդ բանն արել ենք, կոոպերատիվը ստեղծել ենք, կառավարության նիստերին էլ ասում եմ, անընդհատ չեն ստեղծում, չեն ստեղծում, մի հատ որ հաջողված կոոպերատիվ ունենանք, ուրիշ տեղերից էլ ինձ համար էլ անձամբ կարևոր, մարդկանց բերենք, ասենք, տեսեք, ոնց է համախմբվելը, ոնց է օգուտ տալիս, բայց դե պետք է խոստանաք, որ իրար մեջ կռիվ չեք անելու, նորմալ է։ Հարկը տես խնդիր չունենք։ Այս տարի 2000 ծառ ենք արդեն տնկել։ Պայմանա կարեցա ասեմ ինչ նկատի ունեմ։ Խնդիրները ձեր բայց ըստ կարևորության, էս էլ է շատ կարևոր։ Որտեւ եթե 15 խնդիր գրեք, էլի գրեք, բայց այդ 15 խնդիրը եթե ուզենանք միանգամից լուծենք, ոչ մեկը չենք լուծելու։ Պետք է վերցնենք առաջի 3 խնդիրը, կպահենք։ 3 խնդիր լուծենք, գանք տենանք արդյունքը եղել է, հաջորդ 3-ին անցնենք, հաջորդ 3-ին անցնենք, հաջորդ 3-ին անցնենք։ Պարոն վարչապետ, այս մարդիկ երկար ու ձիգ տարիներ այդ հողը մշակել են։ Ինչ-ինչ պատճառներով չեն կարողացել օրինականացնել։ Ձեր վերջի ելույթն էլ լսանք, աճուրների հետ կապված խնդիրներ կար եւ այլն եւ այլն, հողի կադաստրային գնի հետ կապված, ամեն դեպքում գյուղում ունենք մի 12-13 կտոր հող, որը Ինչքան ընդհանուր։ Ընդհանուր հեկտարը չեմ կարող ասել, պարոն Փաշինյան, երևի մի 15 հեկտար, 17 հեկտար տարբեր մարդկանց կտորներ է, որը որ չի օրինականացվել, բայց մարդիկ այդ հողը 20 տարի ավել մշակում են։ Այդ բանի մեջ կգրեք։ Իմ անձամբ իմ էլեկտրոնային փոստին։ Պարոն վարչապետ, Նռնաձոր վերնագիր է, որ գրած է։ Որ տենը հա։ Ինչ կա չկա գրեք։ Իմ ասածը նոր ինչ որ մեկը որ հիմա հող է ուզում դրա մասին չէ, այն մարդկանց մասին է, որոնք երկար տարիներ հողը մշակել են։ Շատ լավ։ Այս բանը ես միշտ մեր ժողովրդին հետ եմ ասում, ասում եմ ժողովուրդ ջան, գալիս ենք գյուղ, պետք է կոնկրետանաք, որովհետև ասում են էս կա, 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 ես չեմ ասում չկա։ Բայց որ հիմա 30 հատ խնդիր դնեք, դուք էլ եք շփոթվելու, ես էլ եմ շփոթվելու։ Պետք է հերթով, ըստ կարևորության։ Ընդ որում, պետք է սկսել այն խնդրից, որի լուծումը հեշտացնելու է մյուսի լուծումը։ Հաջորդը, որի լուծումը հեշտացնելու է մյուսի լուծումը, ու տենց շարունակ։ Բանի, այսինքն դա էլ է կառավարման մեթոդ է, էլի։ Դե չէ, մտնում ենք գյուղ, հա, որտեղ տոննայով խնդիր կա։ Հիմա 1000 խնդիր որ ուզենանք գյուղում ձևակերպենք, 1000 խնդիր կգտնենք, բայց եթե 1000 խնդիրը հիմա գրենք, ասենք գնանք լուծենք, այդ նշանակում է ոչ մի խնդիր չէ, ուղղակի խոսում ենք, նենց խոսում ենք։ Ասֆալտ լինելու այս ճանապարհը։ Միանշանակ։ Միանշանակ եւ առաջի փուլը անցկացնելու է, երկրորդ փուլը։ Իսկ հիմա որ ենք հասել, որ ես անկեղծ ասած, ես 1000 ներողություն, բայց ես չգիտեի, որ ես ճամփան ասֆալտ։ Ինձ ասում էին դե ճամփա ենք սարքել երկաթուղու վրով, բայց ես գաղափար չունեի, որ ասֆալտ արել։ Բայց սովետի վաղ ո՞նց ա եղել։ Կապերով ա եղել, որը գոյություն չունի։ Ինչով ա եղել։ Կապերով։ Սարի դոշով պատա շարած եղել, պատի վրով գնացել։ Չէ, չէ, չէ։ Կամազներ չէր գնում։ Ձի ճանապարհ ա եղել։ Կապերով։ Իսկ ուր ենք հասել, ուր ենք հասել ստեղ։ Ձեր Իրաք կարծիքով մինչև սեպտեմբեր պետք է վերջացներ։ Ասֆալտն էլ հետ, Չէ, չէ, առանց ասֆալտի։ Սա երկու փուլ ա լինելու։ Մի հատ հողային է արվելու, երկրորդ փուլը արդեն ասֆալտ է։ Հիմա տեսեք, որ այդ հողերը լրիվ մշակում ենք, չէ, իրար հետ։ Այսինքն, որ ապրանք եք ունենում, ստեից արտահանելու ապրանք եք ունենում, այդ ասֆալտը դառնում է ոչ թե նենց ուղղակի ասել ենք պետք է անենք, ասել ենք պետք է անենք, բայց դառնում է տնտեսապես հիմնավորված բան։ Ապրես, դրա համար ջուր ապրես։ Շատ կարևոր է։ Գնացի ես։ Գնացի։ Ջուրի հարցը լուծ։ Բա հիմա 16 միլիոնով ինչքան է սարքվելու այս տունը։ Ո՞վ է տանտերը։ Տանտերը ո՞վ է։ Եղբայր, 16 միլիոնով ինչքանն է սարքվելու։ Պարոն վարչապետ, ամբողջությամբ։ Հա, շատ բացի կահավորելուց, էլի։ Դե կահավորելուց։ Իսկ իրանք են սարքում, թե հավաքվել եք իրար։ Չէ, չէ, իրանք։ Պարոն վարչապետ, 10 տուն ունենք նախագծած, որից 6-ը էս վիճակում է, անգամ տներ կան, որ մեջի գիպսոնի վաղ արած է, 4-ը ֆունդամենտի վիճակում են։ Շատ լավ։ Շատ լավ։